Հայաստանը, ճանաչում ես Հայաստանը, ուր ամեն ոք զգում է իրեն ինչպես տանը, աստվածների սուրբ ոստանը, որտեղ նրանք արարեցին իրենց հոգուն, Ադամորդուն, և որտեղից գետն է հոսում դրախտային ու կենսատու։ Ճանաչում ես երկիրն այս հին, որտեղ իրար ողջագուրվում են կաթոգին իրականը, հեքիաթային և հեքիաթը դյութազնացին։ Իսկ սահմանը նրանց միջև խոյանում է երկինք մինչև եդեմական սուրբ պարտեզէն, սլանալով մինչև երկրի հավետաշեն։ Ծանոթ է քեզ տաճարն այս գեղ, որ կերտել է տորքը անգեղ, անգեղների տոհմից զահեղ, և որի պես դու չես տեսել և ոչ մի տեղ։ Կամ այս վանքը, երկնայինի երազանքը, որի խաչին կաթացել է Քրիստոսի տառապանքը, նրա հոգու հառաչանքը։ Արարատը դու տեսել ես, ճերմակափայլ այս գագաթը, որից նորէն իջավ մարդը, մեր աշխարհի կենաց զարդը։ Նա իր մեջքին ծեր հինավուրց դեռ կրում է հպարտորեն ու անթաքույց մի սուրբ խորհուրդ երկնքին ու երկրին ի ցույց։ Իսկ պտուղ այս քաղցրահամ համտեսել ես գեթ մեկ անգամ, որին խնձոր են անվանում արմենական, իսկ մենք ծիրան։ Կամ ըմպել ես գինին անուշ, որ ծորում է անմիջապես վազից նուշ-նուշ, լցոնելով մառան ու կուշ և խմողին պատճառելով եռանդ ու ուժ։ Քո ողջ կյանքում գեթ մեկ անգամ դու եղել ես Հայաստանում, այն ոստանում, որտեղ հոգիդ հարստանում ու լցվում է խաղաղությամբ, կենաց շնչով ու ջերմությամբ, որից հետո դու կարող ես հպարտությամբ ազդարարել, որ ապրել ես կյանքն այս անձամբ։ Թե չես եղել Հայաստանում, այս լեռների տաքուկ գրկում, անտառներում կանաչապատ ու դաշտերում մրգապատում, էլ ինչու ես ժամանակդ իզուր վատնում։ Վեր կաց, եղբայր, տանեմ ես քեզ դրախտային մի սուրբ պարտեզ, համտեսելու անուշ մրգեր արևակեզ և ըմպելու անմահական ջուրը անտես։ Արի, եղբայր, արի երթանք մի սրբավայր, գոյի, կյանքի ու մարդկության ծննդավայր, որտեղից են սկիզբ են առել երկիրը մայր։ Այնտեղ են քո արմատները, այնտեղ է քո ապուպապի տուն ու տեղը, թեև փոքրիկ, բայց միշտ կանգուն սուրբ ոստանը՝ Հայաստանը։